Ցեղասպանությունից 11 օր հետո Օրդուբադ քաղաքում ով է անցկացնում միջոցառում վերադարձ Արևմտյան Ադրբեջան։ Իրենք մինչև այդ էլ խոսում էին Սյունիքի ճանապարհի մասին։ Տվեցին ճանապարհը, թե չէ։ Նա մի քանի անգամ մերժել է, որ ճանապարհ է տալու Սյունիքով։ Ասել է նա, Մեղրիում էլ մարդիկ մոտեցան, ասեցին ճանապարհ տալու ես, ասեց ոչ։ Այսինքն դուք մտավախություն ունեք, որ էլի պատերազմի սպառնալիքով սա էլ Պատերազմի սպառնալիքով չէ, ճնշումների։ Տեսեք, խաղաղություն է լինելու։ Մենք տեսնում ենք խաղաղությունը։ Խաղաղությունից հետո կա երկու ձևի խաղաղություն։ Կա թույլ խաղաղություն, որը իրենք են բերում, եւ կա ամուր խաղաղություն, որը Հայաստանը պաշտպանելու է, Հայաստանի ազգային հիմնարար, հիմնող ազգի իրավունքները պաշտպանելու է։ Ինչ է թույլ խաղաղությունը։ Թույլ խաղաղությունը դա թուրքերի եւ ադրբեջանցիների ազդեցության տակ ընկած իշխանության թույլտվությունն է Հայաստան տեղափոխվել օտարածին տարերի։ Խաղաղությունը լինելու է։ Ուղղակի ամուր խաղաղությունը, երբ որ Հայաստանում վերջի, մեր հայրենիքի վերջի հատվածում, որ հայկական է, հայեր են ապրելու, թույլ խաղաղությունը, որ իրենք ճնշելու են իրենց գործիքակազմով, ինչպես ճնշել են, սահմանադրություն փոխել։ Պատկերացնում եք, մեր երկրի ներքին հարցն է սահմանադրությունը։ Ինչպես ճնշել են մեր երկրից տարածքներ, տարածքով ճանապարհ տալ, ճանապարհ։ Իհարկե դա մեր երկրի տարածքն է, մեր երկրի սուվերեն տարածքն է, դա ճանապարհ է եւ ոչ այլ ինչ, բայց ճանապարհ ենք տվել մենք այդտեղ, իրավունքներ ենք տվել այդ ճանապարհով անցնելու։ Նրանից հետո երբ բազմաթիվ անգամներ ասվել է, որ չի լինելու այդպիսի բան։ Ասածս գիտեք ինչն է, ինչ ասել է, տվել է այս մարդը։ Լավ, Օրդուբադում ընտրությունից 11 օր հետո ինչու են մեծ ոռում անում, ինչու է նախագահի մասշտաբով ամեն հարմար առիթի հայտարարում, ինչու է նախագահի օգնականը, ով բանակցող կողմ է Հայաստանի հետ, խոսում 300,000 ադրբեջանցիների մասին։ Եվ ինչու ՀՄԵԿ-ը դրա մասին չի ասում մարդկանց։ Դուք ինչպես եք կանխելու, պարոն Կարապետյան, 300,000 ադրբեջանցիների բնակեցումը, եթե այդպիսի նպատակ ունի Ադրբեջանը ձեր իշխանության։ Օրենքով ընդունվելու է օրենք, որը գործելու է տասնամյակներ։ Հակասաֆարովյան օրենք, որով հակասաֆարովյան օրենք, այո։ Իրենք թող գտնեն ով է Սաֆարովը եւ հասկանան, թե ինչու է այդ օրենքը հայ հասարակությունը ընդունել։ Հակասաֆարովյան օրենքը նախատեսում է Ադրբեջանի քաղաքացին։ Այսօր կա e-auctions կայք, որը հիշում եք, մենք ասեցինք, որ Ադրբեջանի քաղաքացիները նշված են որպես երկիր, որի քաղաքացին կարա մասնակցի Հայաստանում աճուրդի։ Ես դա Facebook-ի մեր էջում հրապարակեցի։ Դրանից հետո իրենք ասեցին, որ դա շուտ է դրվել։ Իսկ դրանից հետո, մի շաբաթ հետո, տարածքային կառավարման նախարարը ասեց, մենք ունենք նոր կայք, e-auctions, աճուրդների կայք, որը գործարկել ենք նոր։ Այդ կայքով Ադրբեջանի քաղաքացին իրավունք ունի գնում անի, իհարկե, էս պա ինչ է, խաղաղության պայմանագրից հետո։ Հիմա մեր քայլը ինչ է լինելու։ Ադրբեջանի քաղաքացին իրավունք չի ունենալու հող գնել։ Այսօր էլ քաղաքացիները օտարերկրյա հող կարող են գնել միայն ընկերության միջոցով։ Բացում են ընկերություն 20,000 դրամով, գնում են հող։ Իրավունք չի ունենալու ընկերությունների միջոցով էլ հող գնի, բնակարան գնի եւ անգամ նվեր ստանա Հայաստանում գույք։ Մեկ։ Երկրորդ, Հայաստանում 10 օրից ավել գտնվելու իրավունք չի ունենալու։ 10 օր թող գան գնան, ոչ ավել։ Եվ այս օրենքը գործելու է տասնյակ հարյուրավոր տարիներ։ Հուսով եմ հարյուրավոր, բայց վստահ եմ տասնյակ։ Ներողություն, իսկ եթե այդ ադրբեջանցիները այլ երկրի քաղաքացի են, Էմիրությունների, Չինաստանի, Ռուսաստանի, Իրանի, որտեղ դուք գիտեք միլիոնավոր ադրբեջանցիներ կան։ Իրանի հետ կապված ես կարող եմ ասել, որ ձևաչափը մի քիչ այլ է, բայց ընդհանուր այլ երկրի ադրբեջանցիների միջոցով փորձերի հետ կապված մենք վիզավորման մեխանիզմ ենք մտածում, թե ինչպես այդ վիզավորումը լինելու, որ այն երկրի քաղաքացիները, որոնք այն երկիրը, որ ագրեսիա է կիրառել Հայաստանի դեմ վերջի 8 տարվա ընթացքում 3 անգամ, իրավունք չունենա որևէ տարանցիկ ուղով Հայաստանում հող ձեռք բերի։ Պարոն։